Ինչպես նշեցի, նախագծերի փաթեթով առաջարկվում է միջդատական վարույթի նկատմամբ դատական վերահսկողության գործերով առանձին ենթամասնագիտացում ունեցող դատավորների ինստիտուտի ներդրումը։ Ինչ է նախատեսվում այդ կոնտեքստում նախագծով, որ Երևան քաղաքի ընդհանուր իրավարարության դատարանում առանձին դատավորներ, ովքեր ունեն քրեական մասնագիտացում, քննելու են միջդատական վարույթի նկատմամբ դատական վերահսկողության գործերը և Հայաստանի Հանրապետության տարածքում իրականացվող օպերատիվ հետախուզական միջոցառումների թույլտվության միջնորդությունները։ Դրանցից օրինակ խուզարկության սանկցիաները, կալանքի հետ կապված սանկցիաները, ձերբակալման իրավաչափության գործերը և մի շարք այլ միջնորդություններ, որոնք միջնորդություններ և բողոքներ, որոնք բնորոշ են միջդատական վարույթի փուլին։ Մարզերում քրեական մասնագիտացում ունեցող դատավորները ի լրում են իրենց կողմից քննվող քրեական գործերի կրկին մասնագիտանալու են միջդատական վարույթի նկատմամբ դատական վերահսկողության գործերով։ Այս նպատակով ավելացնում ենք դատական համակարգում ընդհանուր առմամբ 17 հաստիկ, այսինքն առնվազն 17 հաստիկ, որոնցից առնվազն 8-ը Երևան քաղաքում։ Վերաքնիչ քրեական դատարանում ևս նախատեսվում է 3 հաստիքի ավելացում և վերաքնիչ դատարանում ընդհանուր առմամբ 6 դատավոր կրկին մասնագիտանալու են միջդատական վարույթի նկատմամբ դատական վերահսկողության գործերով ի լրում են իրենց կողմից քննվող քրեական գործերի։ Ինչ նպատակ ենք հետապնդում նախագծերի փաթեթով։ Առաջինը, սա նորություն չի և Հայաստանում երկար տարիներ քննարկվել է միջդատական վարույթի նկատմամբ դատական վերահսկողության գործերը քրեական գործերի քննությունից տարանջատելու հնարավորությունը։ Ինչու, որովհետև այս փուլի առջև դրված խնդիրները բոլորովին տարբերվում են ըստ էության քրեական գործերի քննությունից, անձի մեղավորության անմեղության հարցի քննարկումից և պատժատեսակի ու պատժաչափի որոշումից։ Այստեղ այլ ապացուցման շեմեր են կիրառվում, ըստ էության քրեական գործերի քննության ընթացքում այլ շեմեր են կիրառվում, հետևաբար այստեղ ենթամասնագիտացումը կարծում ենք, որ էական նշանակություն ունի։ Երկրորդը, դատական համակարգի բեռնաթափումը, որը նախանշված ուղություններից է կառավարության գործունեության, կրկին լուծվում է այս նախագծերի փաթեթով քրեական գործերի մասով, որովհետև ըստ էության քննարկելու են Երևան քաղաքում միջդատական վարույթի նկատմամբ դատական վերահսկողության գործերը առանձին դատավորների կողմից, ինչը նշանակում է, որ այդ ծավալը, որը ունենք, դուրս է գալու ծանրաբեռնվածությունից քրեական գործեր քննող դատավորների, հետևաբար կրճատվելու են քրեական գործերի քննության ժամկետները, այդ թվում նմանատիպ միջնորդությունների քննության ժամկետները։ Եվ երրորդը, հանրային վստահության բարձրացումն է նման տեսակի գործերի քննության նկատմամբ, բոլորին հայտնի պատճառներով հանրությունը չի վստահում դատական համակարգին, վերջերս էապես սրվել է նմանատիպ միջնորդությունների քննության մասով հանրային կարծիքը և հանրադառնամ այն մտահոգություններին ու փաստարկներին, որ սրանով իշխանությունը իր համար հարմար դատավորները ընտրում։ Նախ դրա համար պետք է անդրադառնալ ընտրության ընթացակարգերին։ Ինչ է տեղի ունենում գրավոր քննություն, ինչպես որ հիմա է։ Իհարկե կա տարբերություն նախագծով, որ մենք այսուհետ բարձրագույն դատական խորհրդին վերապահում ենք հնարավորություն ինքը որոշի թեստի ձևով է իրականացում գրավոր քննությունը, թե խնդիրների։ Հիմա դրանից հետո անցնում է բարևարկության ստուգում։ Կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովը, որը ինքնավար մարմին է, ինքը տալիս է խորհրդատվական բնույթի եզրակացություն։ Այդ ընթացքում նաև հոգեբանական թեստավորումն է իրականացվում նոր համակարգով։ Դրանից հետո բարձրագույն դատական խորհուրդը կողմ կամ դեմ է քվեարկում թեկնածուին։ Դրանից հետո Արդարադատության ակադեմիայում ուսուցում են անցնում, քննության արդյունքներով նոր հայտնվում են համապատասխան ցուցակում։ Հիմա բնականաբար այս ընթացակարգը արդեն վկայում է նրա մասին, որ խոս չի կարող լինել գործադիրի կողմից ցանկալի դատավորներ ունենալու մասին, բայց խոս կարող է լինել միանշանակ, օրինակ նախկին իշխանությունների կոռուպցիոն շրջանակների հետ կապ ունեցող
մարդկանցից առնվազն այս փուլում իրենց ազդեցությունը չունենալ դատական համակարգում, որպեսզի հանրությունը նման սուր արձագանքներ չկա նմանատեսակ միջնորդությունների քննության հանդեպ։